Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, քանի որ հասկացանք, որ ասելիքը շատ է և չենք կարող տարբեր հարցերի հայտարարության տեքստով անդրադառնալ, որոշեցինք, որ այնինչ քննարկում ենք և այնինչ որոշում ենք, փոխանցենք այս տեսահոլերցի միջոցով և այս միջոցով մեր դիրքորոշումը ձեզ ներկայացնենք. Մի շարք հարցեր կան, որոնց ես կփորձեմ շատ արագ անդրադառնալ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցները, բոլորը իմանան, թե մենք ինչ դիրքորոշում ունենք ստեղծված իրավիճակի վերաբերյալ. Քանի որ երեք էստեղ խորհրդանում իրապես շատ վտանգավոր վիճակ է ստեղծվել, ես ուղղակի երեք ուղիղ եթերում հանդարտության, հանգստության կոչեմ արել և հույս ունեի, որ իմ քայլը դաշինքի պատգամավորները կգան շենք և ես և մեր թիմակիցներն աշխատում էինք քաղաքացիների հետ, որ թույլ տան, որ գան ներս, բայց այդպես էլ չստացվեց, այսինքն անվտանգության նկատառումներով և այլն և այլն, այսինքն դա տեղի չունեցավ։ Հիմա ինչ ունենք, ժողովուրդ ջան, մենք ունենք ստորագրված պայմանագիր հիմա, որ իմ կարծիքով և մեր բոլորի կարծիքով մի խայտառակ փաստաթուղթ է և այն մեզ դնում է շատ ծանր վիճակի մեջ։ Եվ որև է մեկը չէր կարող սպասել, որ ժողովրդին 40 օր կասեն, որ դուք հաղթում եք, և վերջում կասեն, որ չեք հաղթել, պարտվել եք։ Բայց էությունը ինչն է, ինչ ա տեղի ունեցել, երբ որ սեպտեմբերի 27-ին հարձակվել են Հայաստանի Հանրապետության շահերի, այսինքն Արցախի վրա և ագրեսիային սկսել, վարչապետը ելույթ ունեցավ խորհրդանում և ասաց, եկեք պայմանավորվենք, որ ինչ է լինի, չենք ընդունելու, որ մենք պարտվել ենք։ Եվ առաջին, պատերազմի առաջին օրը նա խոսում էր պարտության մասին։ Ես ելույթ վերցրեցի և խոսեցի այն մասին, որ հիմա ոչ զոհվելու մասին խոսելու ժամանակները, նաև խոսում էր, որ պատրաստ է, որ կզոհվի։ Ոչ էլ պարտության մասին էլ, ասեցի, որ պետք է դուք եք պատասխանատուն, դուք եք գլխավոր հրամանատարը, հրաման տվեք, արդեն տեղեկություն կար, որ մենք դիրքային կորուստներ ունենք, գնան առաջ, ետ վերադարձնեն։ Պատերազմի մնացած 40 օրերի ընթացքում բազմաթիվ քայլեր են արվել մեր կողմից։ Քաղաքական բնույթի, իրավական բնույթի, տարբեր բաներ են արվել, ժամանակի ընթացքում կխոսենք դրա մասին։ Բայց ամենավերջին անելիքը այն էր, որ դուք հիշում եք, որ պահանջել էինք անվտանգության խորհրդի նիստ, որովհետև մենք գիտենք, որ վիճակը ծանր է, տարածքային մեծ կորուստներ ունենք, բայց շարունակաբար մարդկանց ասում են, որ դուք հաղթել եք, զոհերի թիվը իրական չի ներկայացվում և նմանատիպ հարցեր։ Եվ պահանջում ենք, որ լինի անվտանգության խորհրդի նիստ։ Շուտ երկու շաբաթ այդ նիստը չի լինում։ Հետո էլի արժե խորհրդանական երկու խմբակցությունով պահանջում ենք հանդիպում, որ խոսենք այս թեմաների մասին, էլի փակ ռեժիմում, որ որևէ ձևով այդ ասած խուճապը, պանիկան, պրոբլեմ չառաջանա, մեր զորքերը դուխից չընկնեն, հազար բան, ինչ օրինակ վերում էին։ Եվ ինչ ա տեղի ունենում, վարչապետը ասում ա, որ ինձ նամակագրում, ասում ա, որ վիճակը կայուն չի, որ կայունանա, կազմակերպենք, կհանդիպենք, կխոսենք, որ կոնկրետ բան լինի։ Եվ դուրս ա գալիս, որ և ես պատասխան նամակերպում, ասում, եթե կայուն վիճակ լիներ, մենք չենք նախաձեռնի հանդիպում, այ վիճակը կայուն չի, ամեն ինչ շատ վատ ա, դրա համար էլ ուզում ենք, որ անպայման արագ անհապաղ հանդիպենք։ Հանդիպումը տեղի չի ունենում, և պարզվում է մի քանի ժամ հետո ստորագրվում է այս փաստաթուղթը։ Այսինքն, այն որ ասում է կոնկրետ բան չկա, բայց փաստորեն կա կոնկրետ բան, փաստաթուղթ, որը ստորագրվում է։ Այսինքն, ժողովուրդ ջան, չկարծեք, թե ձեզ խաբել են, մեզ չեն խաբել։ Բոլորին են խաբել։ Բոլորին խաբել են։ Մենք արձանագրում ենք։ Բոլորին խաբել են։ Բայց հիմա խաբել են այս վիճակը։ Այսօր ես հանդիպել եմ Հայաստանի այս պահին
Ինձ համար ամենավստահելի պաշտոնյայի հետ, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի հետ, որը սահմանադրությամբ ամենաբարձր զինվորական մարդն է երկրում։ Նրանից բարձր զինվորական մարդ գոյություն չունի։ Գերալ գնդապետ Օնիկ Կասպանյանի հետ եմ հանդիպել, եւ մենք երկար զրուցել ենք։ Եվ ես հարց եմ բարձրացրել, որ կա նախաձեռնություն խորհրդանական Բարգավաճ Հայաստան խմբակցության կողմից, որ ռազմական դրությունը հիմա հանվի։ Մենք նախաձեռնենք։ Այլ հարցը կլինի այդ նիստը, քվեարկություն կլինի, կգան իմ քայլից, չգիտեմ, բայց մենք նախաձեռնենք, որ հանվի։ Եվ ուզում եմ ասել, որ գշեպետը, այսինքն այն մարդը, որ այս պահին ինձ համար միակ վստահելի մարդն է, ինձ հորդորել է եւ խնդրել է, որ մենք հիմա ռազմական դրությունը չհանենք։ Կախված սահմանում, զինված ուժերում, բազմաթիվ անելիքների հետ, որի մասին ես չեմ կարող խոսել։ Վտանգը չի անցել պատերազմի հետ կապված եւ դեռ ամեն ինչ չի ավարտվել։ Եվ ես ասեցի, որ ռազմական դրությունը պետք է հանվի, որ երկրում սկսվեն քաղաքական եւ քաղաքացիական պրոցեսներ։ Եվ գլխավոր շտաբի պետի ամբողջ պահանջը եւ խնդրանքն այն էր, որ գոնե առնվազն 7 օր հնարավորություն տանք Հայաստանի Հանրապետության զինված ուժերին։ Չկա ինձ համար այլ մարդ այս պահին վստահելի, քան զինված ուժերի գլխավոր շտաբի պետը։ Ես ընդունել եմ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջարկ հորդոր խնդրանքը եւ մենք քննարկել ենք եւ որոշում ենք ընդունել, որ ռազմական դրության իրավական ռեժիմը երկրում վերացնելու վերաբերյալ ազգային ժողովի առանձին նախաձեռնություն կլինի 7 օր հետո։ Ինչի մասին նաև հանդիպել եմ Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գայիկ Ծառուկյանին, նաև նրան եմ տեղեկացրել, որ նման պահանջ կա եւ մենք ունենք այդ համաձայնությունը, որ հիմա կսպասենք եւ 7 օր հետո մենք կնախաձեռնենք ռազմական դրության իրավական ռեժիմը հանելու վերաբերյալ խորհրդարանի արտահերտ նիստ։ Այդ չի բացառում այլ թեմաներով բնականաբար քննարկումներ խորհրդարանում եւ Հայաստանի քաղաքական տարբեր արկա հարթակներում։ Ես կարծում եմ այս 7 օրերի ընթացքում մենք բոլորս պետք է նախ զգոն լինենք, ստաբ դատողություն ունենանք, իմաստնություն ունենանք եւ առաջնորդենք միայն պետական շահով, միայն ու միայն պետական շահով։ Եվ սա է ինձ դրդել եւ լուսավոր Հայաստան խմբակցությանը կայացնել նման որոշումներ։ Այստեղ եղել են քաղաքացիներ, բազմաթիվ խմբեր։ Երեք մինչև այսօր ավելի շուտ, մինչև լուսադեմի ժամը 9-ը մենք շփվել ենք քաղաքացիների հետ, ովքեր խորհրդանի շենքում էին։ Մի մասը խաղաղ էին, մի մասը ոչ։ Քաղաքացիներին պետք է ասել, որ այն գույքը, որ դուք ջարդում էիք այստեղ, դա Նիկոլ Փաշինյանի գույքը չէր, իմ Քայլը Դաշինքի գույքը չէր, ոչ էլ Էդմոն Մարուկյանի գույքն էր։ Դա Հայաստանի Հանրապետության պետական գույքն էր։ Հարկատուների, ծերվճարած հարկերով գնված գույք էր։ Եվ ուզում եմ հորդորել, որ որևէ ձևով, որևէ քայլ չարվի, որևէ պետական շենքի նկատմամբ մեր ժողովրդի, կարող եմ ասել, այսօր արդեն բավականին տնտեսական ցանր վիճակում գտնվող պետության գույքի հարցն է, եղածի հարցն է։ Եվ այս առումով ուզում եմ հորդորել նման բան չանել։ Երկրորդը, ուզում եմ հորդորել նաև այդ սթափության հետ կապված, որ մենք այնքան սթափ լինենք, որ որևէ պատգամավորի, որևէ պաշտոնատար անձի, որևէ ձևով չփորձենք բռնություն կիրառել կամ որևէ ձևով ճնշում գործադրել։ Դա ուղղակի անթույլատրելի է։ Այնինչ երեք տեղի ունեցել ազգային ժողովի նախագահի հետ, իր ընտանիքի աչքի առաջ, որքանով իմացանք, դա խստորեն դատապարտելի է եւ դա չի կարող արդարացվել որևէ ձևով։ Որևէ։ Հետեւաբար հորդորում եմ զերծ մնալ պետական բարձրաստիճան պաշտոնատար անձանց նման ձևով մոտենալուց եւ զերծ մնալ ընդհանրապես պատգամավորների նկատմամբ ճնշումներ գործադրելուց։ Եթե խորհրդանը չունենա անդոր, հանգիստ, չեն գա
իշխանական պատգամավորները, մենք չենք ունենա քվորում եւ մենք չենք կարող որոշումներ կայացնել։ Այս պահին իմ տպավորությամբ մենք գրեթե անիշխանության եզրին ենք։ Եվ մենք իրավունք չունենք թույլ տալու, որ սա տեղի ունենա։ Սա ուղղակի կարող է լինել մեր ազգային վերջին հայտարարությունը։ Այս պայմանագիրը մի հայտարարություն է, եթե որ ստեղել մի հատ բախումներ լինեն, բռնություններ լինեն, վերջին հայտարարությունը կլինի։ Ես գլխավոր շտաբի պետին նաև ասել եմ, որ եթե մենք 7 օր ռազմական դրությունը չենք անում, ապա նաև Նիկոլ Փաշինյանը չպետք է լայվերով, իր խոսքով, իր գործողություններով, որևէ ձևով խաթարի քաղաքացիական համերաշխությունը երկրում։ Որևէ ձևով չպիտի մարդկանց ուղղորդի բախումների։ Այլապես դա հղի է ծանր անդառնալի հետևանքներով։ Հույս ունեմ այս պահին ամենավստահելի ինձ համար զինվորական ամենաբարձր պաշտոնատար անձը խոսել վարչապետի հետ, անգամ հույս ունեմ, որ նրա հեռախոսը վերջապես ինչ-որ մեկը կվերցնի նրա ձեռքից։ Եվ նա կդադարեցնի տարատեսակ կոչերը, որ իմ կարծիքով կարող է տանել քաղաքացիական բախումների։ Հաջորդ պահանջը, որը եղել է ռազմական դրությունը հանելուց հետո, վարչապետի հրաժարականի պահանջն է։ Ուզեմ շատ հստակ արձանագրենք, այն որ հայ ազգը չի կարող պարտվել, դա միանշանակ է, հայ ազգը չի պարտվել, պարտվել է երկրի տվյալ պարագայում առաջնորդը։ Մենք չենք կարող ապրել պարտված առաջնորդի հետ, և պարտված առաջնորդը պետք է հեռանա։ Երբ ոնց, դա էլ քննարկենք, երբ որ ռազմական և անվտանգային խնդիրները լուծած կլինենք։ Ավելին, Նիկոլ Փաշինյանը և նաև իմ քայլը դաշինքը պետք է գիտակցեն, որ սա այն Հայաստանը չի, որտեղ իրենք 83% ձայն են հավաքել, 73% պարլամենտում, 81-82% Երևան քաղաքի ընտրություններում։ Այն Հայաստանը, որի վարչապետն է Նիկոլ Փաշինյանը, ուներ Արցախի հետ միասին 42,000 քառակուսի կիլոմետր։ Այդ Հայաստանը այլևս չկա։ Այդ Հայաստանը այլևս չկա այդ թում Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության և նրա դրած ստորագրության արդյունքում։ Հետեւաբար չի կարող լինել մի ուրիշ Հայաստանի, որ այսօրվա Հայաստանն է, ղեկավար, որը շարունակի լինել այն մարդը, որը որ այն ուրիշ Հայաստանի ղեկավարն էր, այն Արցախի հետ 42,000 քառակուսի կիլոմետրանոց։ Հետեւաբար ստեղ երկար բարակ քննարկելու բան չկա։ Պետք է երկրում բոլորի ռեսուրսը ներդրվի քաղաքացիական համերաշխության վրա, բոլորի ռեսուրսը հանրային և քաղաքացիական համերաշխության վրա, ցաների միջոցով գանք լուծումների։ Մենք պետք է հանրային համերաշխություն։ Գորալ, ճվալով, իրար վրա հարձակվելով ոչ մի խնդիր չի լուծվելու։ Ընդհակառակը կընկղմվենք խորը քաոսի մեջ, կհարվածենք թիկունքից մեր բանակին և անդառնալի հետևանքների առաջ կգանանք։ Ես նաև ուզում եմ ասել, որ ինքս պատրաստ եմ հանդիպել երկրում մտավորականների խմբերի, քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ, ժամանակի և իրավիճակի հնարավորության պարագայում, և բոլորի հետ շփումներում գտնել լուծումներ այս իրավիճակից։ Ես համոզված եմ, որ հայ ազգը ունի իմաստնություն չկորցնելու իր պապերի փափագած 700 տարվա պետականությունը։ Մենք այս պետականությունը պետք է պաշտպանենք։ Ոչ մի այլ շահ չպետք է գերակշռի այս պետականությունը պահպանելու, սրբորեն պահելու մեր պարտավորությունը։ Ուզում եմ նաև խոսել նաև բանակի մասին և ձեզ տեղեկացնել, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, հայոց բանակը, փառքով 44 օր պատերազմել է։
Փառք զինված ուժերին, փառք մեր ընկած հերոսներին, համբերություն նրանց ծնողներին. 44 օր անդադար հզոր պատերազմ եմ ըղել, փառք ու պատիվ ձեզ. Շնորհակալ եմ ուշադրության համար, խնդրում եմ կիսվել այս ուղերձով, հասկացվածության, զսպվածության, իմաստնության կոչեր անել մեր բոլոր հայրենակիցներին։ Մենք պետք է հիմա կանգ առնենք և հասկանանք ինչպես ենք երկիրը այս վիճակից անում։ Մենք իրավունք չունենք էմոցիաներով առաջնորդվելու։ Էմոցիաներով առաջնորդվելու արդյունքը, որ այսօր մենք այս դառը լեղին խմում ենք միասին։ Այս էր այն, ինչ որ ուզում էի ասել, կրկին հույս ունեմ, որ մեր կոնսուլտացիաները քաղաքական, թե ապաքաղաքական, մեզ կտան հնարավորություններ լուծումներ գտնելու, և այս վիճակից մենք բոլորով միասին, սիրելի հայրենակիցներ, այս վիճակից դուրս կգանք։ Շնորհակալ եմ ուշադրության համար և խնդրում եմ տարածեք, հորդորեք մարդկանց, որ զսպվածություն և հանդարտություն ցուցաբերեն, որովհետև կրկնում եմ և լիազորված եմ ասելու զինված ուժերի գլխավոր շտաբի պետի անունից, որ վտանգը դեռևս չի անցել։